Դերասանուհի Վիկտորյա Սահակյանը տևական ժամանակ է վիրահատել իր հետը։ Այս մասին Վիկտորյան ինքն էր բարձրաձայնել, դրանով տարբերվելով հայկական շոու-բիզնեսի այն ներկայացուցիչներից, ովքեր ամեն կերպ թաքցնում են իրենց պլաստիկ վիրահատությունները։ Վիկտորյան պարբերաբար լուսանկարներ ու տեսանյութեր էր հրապարակում, հպարտանալով իր գեղեցիկ քթով։ Ասենք շնորհավոր, Քիթս մեկ ամսեկան է, մենք լավ ենք, Instagram-ի իր էջում գրել է Վիկտորյան։ Հավելենք, որ Վիկտորյան մշտապես աչքի է ընկնում իր համարձակ կերպարներով ու սեքսուալ լուսանկարներով։ Վերջին տարիներին նրան հաճախ կարելի է տեսնել հեռուստաէկրաններին։ Նա այն հայտնիներից է, ով մշտապես աչքի է ընկնում իր անկեղծությամբ ու պարզությամբ։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ համացանցում քննարկվում է, որ Վիկտորյան և դերասան Վահե Զիրոյանը սիրավեպ ունեն, սակայն կողմերից և ոչ մեկը չի անդրադարձել այս թեմային։